Միքայելյան, ես ուզում եմ հասկանալ, Միքայել Մինասյանը հայտարարեց, որ դուք առաջարկել եք իրեն, որ դուք առաջարկել եք իրեն Նիկոլ Փաշինյանին, որպես ինքը դադարեցնի այսպես քաղաքական գործունեությունը, սիմվոլիկ գումար վճարի եւ իր դեմ քրեական գործերը կկասեցվեն։ Նման առաջարկ արել եք դուք իրեն։ Ուրեմն այդ հայտարարության հետ կապված դուք բոլորը գիտեք, որ հատուկ հնչական ծառայությունում հարուցվել է քրեական գործ եւ այդ գործի շրջանակներում իրականացվում է նախաքննություն եւ ելնելով այդ հանգամանքից եւ նախաքննության գաղտնիքը չբացահայտելու եւ չխախտելու նպատակով ես չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ այս գործի հետ կապված։ Ինչ չեք երկում ըստ էության, պարոն Վանես։ Ես ոչ երկում եմ, ոչ չեմ երկում, ես չեմ մեկնաբանում։ Շատ լավ, դուք անցած սեպտեմբերին ասացիք մի կապեք ինձ նախկինների հետ, Միքայել Մինասյանը մի մարդ է, ով պետք է օրենքի առջև շատ բաներ ասպես պատասխան, ես բառացի չեմ մեջբերում իմաստը, ինչի նկատի ունեք, ձեր կարծիքով Միքայել Մինասյանը քրեական հանցագործություններ է կատարել։ Գիտեք, իմ կարծիքը որևէ նշանակություն չունի, եթե իրավապահ մարմինները կկարողանան հիմնավորեն Միքայել Մինասյանի կամ առ հասարակ ցանկացած անձի մեղավորությունը եւ դատարանը նրան կճանաչի մեղավոր, ուրեմն այդ մարդը մեղավոր է։ Դուք տևական ժամանակ ԱԱՑ-տնօրեն եք եղել, այս ընթացքում ինչ որ հանգամանքներ կան, որ դրանք ենթադրություն են տալիս, որ պետք է Մինասյանը պատասխանատվության ենթարկվի։ Ես բազմիցս ասել եմ, որ ազգային անվտանգության ծառայության տնօրեն աշխատած ժամանակահատվածի տվյալները ես երբեք չեմ հրապարակելու։ Շնորհակալություն ստացել եմ։